Բարի լույս եւս մեկ անգամ եւ այսպես շարունակում ենք մեր եթերը շատ հետաքրքիր ամառային դրամատրություն ստեղծող Բերելա, ասում է Այդա Այրամեն, իսկ թե ինչ եւ ով կպարզենք իհարկե արդեն հյուրերից սիրով ուզում եմ ներկայացնել, որ տաղավարում է երգչուհի երգահան Այդա Արամին, բարի լույս, եւ դերասան հաղորդավար ռեժիսոր Նարեկ Թոյանը, բարի լույս, ուրախ եմ ձեզ ողջունել մեր տաղավարում եւ արդեն խոսենք նոր երգի, նոր տեսալվակի մասին, որ արդեն համացանցը ցնցել է, այսպես ասած, իր գունեղ, գեղեցիկ նկարահանված այդ տեսալվակով, սկզբից երգի մասին, այնուհետև տեսալվակի ձեզ հետ։ Երգի մասին կարող եմ միայն ասել, որ այդ երգը շատ եմ սիրում, անկախ նրանից, որ ինքը շատ դեթև երգ է ու շատ սենց ես առհասարակ շատ սիրում եմ խորը տեքստեր, այս դեպքում ինքը մաքսիմալ անխորն է։ Ու տենց ու շատ ինքը կաթում դա է պատճառը, որ այդքան սիրվել է, որ խորը չի։ Ինձ թվում է տենց պակասուն ենք էլի սենց բան, բայց թեթև երգելի է, սենց գունավոր, թեթև, անլուրջ, հումորով։ Ծանր կյանքը էլի մի քիչ։ Երկի հեղինակը հենց դուք եք։ Այո, համբարերի համ երաժշտության տենց ավելի ձեռնտու է։ Բյուջեն հիշտան բյուջեն ամնում է արո, իր տեղում։ Այո, շատ ձեռնտ է, շատ լավ նարենք դեզ հետ խոսենք։ Մեծ թիմ է աշխատել, կարծում եմ, նմանատիպ տեսալվակ նկարանելու պարագայում, դուք արդեն պատմեք, ոնց ստացվեց լոկացիան, թիմը։ Դե առհասարակ պրոֆեսիոնալ աշխատանք անելուց միշտ մեծ թիմ է աշխատում ու ճիշտ է այսօր այնպես որ մարդիկ բջայինով են տեսահոլովակ նկարահանում ու կրկին ձեռնտու է ինչպես բացվում համացած, չէ, այս դեպքում մի քիչ արդեն ձեռնտու չի, այս դեպքում արդեն արտիստի ու տված աշխատանքի ինտելեկտուալ ֆոնն է գալիս առաջին պլան։ Ինչքան աշխատանքը ոչ պրոֆեսիոնալ է, այդքան դու բնականաբար, հա, դա բացարձակ կախված չի դիտումներից, աշխատանքը կարա լինի շատ ոչ պրոֆեսիոնալ, բայց ունենա միլիոնավոր դիտումներ, որտեղ հետևորդին հաճախ չի հետաքրքրում, բայց երբ որ կա արտիստով առաջինը ինքն իր դեմը պատասխանատու ու հաշվետու, բնականաբար ինքանում է լավ ու պրոֆեսիոնալ աշխատանք, որտեղ որ բնականաբար աշխատում է մեծ թիմ։ Թիմը ստեղծվեց ըստ պահանջի, քանի որ տեսահոլովակը ու երգը ու պահանջը Այդայի պետք է լինեին շատ գունավոր, պայծառ, աշխույժ եւ այլն, ըստ դրա ստեղծվեց այդ թիմը ու եկան աշխատելու մարդիկ, ովքեր որ աշխատեցին, այս դեպքում երևի ամենից սկսվեց կերպարներից, հակոստից, որովհետև սկզում Արայիկներ թիմում Գաբաջյան, ով ստեղծեց տեսահոլովակի այդ ողջ գունային պոլիտրան, հա, հետո մեզ միացավ նաև Արտյոմ Աբովյան, արդեն տեսահոլովակի եզրափակիչ, Արտյոմն արդեն իր մեծ թիմով լուսավորողների եւ տեխնիկական աշխատողների, հետո արդեն մեզ միացավ Կարենը Մելքումյան մոնտաժի աշխատանքներում, իհարկե ընթացքում մեզ միացավ նաև Վիկան Մարտիրոսյան Ամարաս, ով պարային այդ ժամանակակից թրենդային տիկտոկային այդ շարժումները, որ այն օրը Այդան ինձ ստիպում էր, որ ես սաների անձնագիրս վերցրել էր, ասում էր արա այդ շարժումները, ինչ որ բան է, որ ասում են թրենդային է, ես չեմ ասում։ Դե լավ, եկեք շատ չխոսենք տեսալվակից, դիտենք, վերադառնանք եւ արդեն կքննարկենք։ Cura ta, ela bate cabelo.
տեսանք, համոզվեցինք, իսկապես շատ գուներ, գեղեցիկ, ամառային հայկական, այնտեղ շատ գեղեցիկ սիրանուշ կար։ Այո։ Ինչպես մենք պարզեցինք, դա հատուկ էշեր բերված սիրանուշ անունով։ Եվ խնդրում եմ պատմեք, որտեղ են անցել այս գեղեցիկ նկարահանումները։ Նկարահանումները տեղի են ունեցել Եղվարդ քաղաքում, մեզ պետք էր իրականացնել նկարահանման պրոցեսը բնության մեջ ու գտնել ինչ-որ հետաքրքիր հայկական բնական կոլորիտ, հա, այդ դեպքում Ծիրանի այգիներ էին ու բուրճը փխելը եւ իրականում ինչ կա տեսա Հոլովակում, միգուցե առաջին հայացքից թվա, որ հաճախ նույնիսկ հայկականն էլ չի կամ հայկական հետ միքսը, ամեն ինչ հենց մաքուր հայկական է։ Այդ շատ ամառային էր, անկեղծ վրդիտում էր, ոնց էր սենց զգում էր, որ դու հայ ամառ ես, հա, այդ նույն բուրճը փխելը Բաքում, երբ տեսնում ես տատիկներին, կարծում եմ, որ այդ տեսարանները սաղ, այդ մեր բնությունը, մի խոսքով շատ ամառ էր, այո։ Ու քանի խոսեցինք Սիրանուշից, հատուկ շնորհակալություն Սիրանուշին, Սիրանուշը մեր տեսահոլովակի էշն է իրականում, այո, գվոստ պրոգրամը, հեռուստադիտող, եթե դուք չգիտեք, Սիման գիտի, Սիրանուշը մեր տեսահոլովակի, ես իրականում, ովքեր ծանոթ են իմ նկարած տեսահոլովակներին, գիտեմ, որ սիրում եմ կենթանիներ նկարել, որովհետև երբ որ մարդն է կանգնում տեսահոլովակ, կարող տեսախցիկի առաջ, միշտ էմոցիան փոխվում է, ինքը փորձում է ինչ-որ բան խաղա, կենթանին չէ, բնական։ Բայց ինչու էր այդ կենթանուն հետևի պլանը։ Սիրանուշը որ կար առաջի պլանել, ոչ ոք չէր երևա։ Շատ լավ, ֆանտաստիկ լավ էշում էինք։ Ինչպես դու նշեցիր, հա, որ շատ պրոֆեսիոնալ թիմ է իսկապես հավաքվել, շատ գեղեցիկ նկարահանված տեսահոլովակ էր, բայց ինքդ նշեցիր, որ այսօր նաև հեռախոսով կարող են ստանալ տեսահոլովակ և ապահովել շատ մեծ դիտումներ։ Միս այսպիսի պարադոքս, հա, իսկ արժե արդյոք մեծ գումար ծախսել և պրոֆեսիոնալ թիմով նկարանել նմանատիպ տեսահոլովակներ, եթե միևնույնը դիտումները կարող է ապահովել և ոչ պրոֆեսիոնալ տեսահոլովակը։ Տեսահոլովակի առումով բնականաբար, որովհետև մնայուն է միշտ արած աշխատանքը։ Այո, նա է։ Եկեք տարական ցիտենք Հովհաննես Թումանյանին, որ ով 100 տարի առաջ մոտավորապես գրել է գործնա անմահ լավ իմացեք։ Հիթը կամ շատ դիտված տեսահոլովակը կարա ինչ-որ ժամանակի ընթացքում հայտնվի ու այդ ընց էլ մոռացվի ու անհետանա, նույնն էլ այն գործը, որը դու անում ես ուղակի անելու համար կամ ստացվեց, հա, այդ պահին, բայց երբ որ դու անում ես որոշակի գործ, որ իրենց ներկացնում է որոշակի արժեքի տար, արժեք, ստեղծագործություն, գործ, որտեղ դրած է սիրտ ու հոգի, ինքը միևնույնն է մնում է։ Այո։ Ամենպես որ եւ YouTube-ում արդեն քանի դիտում ունեք, որովհետեւ նստելուց առաջ էտ էիք ստում։ 90,000 պլյուս, հա, այս բանը չհասցրեցի դիտեմ, ինտերնետը լավ չէ, բայց 90,000։ Դե ինքը այնպեսի երկեր, որ սիրվելու է միանշանակ եւ ակումբներում եւ բոլոր տեսակի միջոցառումների ժամանակ, հա, սա նաեւ կոմերցիոն երկեր։ Ինչու՞ չէ, հա, թող էս լինի։ Կարա էսի միտում։ Ճիշտ որ ասեմ, Ну, չի կարող ինչ-որ չափով չլինի, այո, չի կարող ինչ-որ չափով չլինի։ Դուք եք կոմերցիոն միտում ունի, հա, թաքնված։ Հա, ինքն էլ չէր, որ ցենց ինչ-որ խորը գրած ինչ-որ սիմֆոնիա էր, ոչ, բայց անկեղծ, հա, բաբշե, բայց հաշվի առնելով, որ հիմնական ոնց որ ցենց ուշադրությունը այդ կոմերցիայի կողմ չէր, ինքը ստացվելա ցենց բանի վրա էլի այդ երկուսի արանքում։ Այդ շատ կարևոր էր, որովհետև երբ որ ես սկսեցի խոսել Այդայի եւ պրոդյուսերի հետ, հա, իրենք ոչ թե ուզում էին տեսահոլովակ, որով ինձ ներքին կուխնյայի խոհանոցի չակերտ բացամ, մարդիկ ար ինձ տեսահոլովակ եմ ուզում, որ մարդիկ լսեն, ինձ կանչեն իրենց միջոցառումներին։ Չէ, Այդայի ինձ մոտ կար ուրիշ այլ ավելի մի քիչ պրոֆեսիոնալ մոտեցում, ինձ տեսահոլովակ ենք ուզում, որ մարդիկ նայեն ուրախանան։ Հա, դե ստացվեց։ Իդեպ այսօրվա ձեր հագուստն էլ է շատ սազում մեր տաղավարի հետ։ Մարդիկ ուզում են նայեն, ուրախանան։ Դե թողնա։ Օրն էլ թողնա։ Բայց օրինակ այդա, ես ձեզ լսելով շատ ջազային վոկալ ունեք դուք։ Հենց դա էլ ունենք, այո։ Անկախ նրանից, որ ունենք, այո, չէ մերքի, բայց անկախ նրանից, որ ունենք, բերելայում դա բացարձակապես չի զգացվում, դեռ տենց 3 նոտայի շուրջը պատտվում իմ դիապազոնը։ Դե ես տեսնում եմ, ոնց զգացի։ Միանգամից։ Համարա 4 մինուտա հասնում է էլ դիապազոնըս, դրա համար այդ բերելան դրա համար եմ ասում, որ շատ խաղարկային է ստացվել, այսինքն ինքը տենց
խորություն իրա մեջ չունի, ես չեմ աշխատել ցույց տալ, որ գիտեք, ես կարող եմ ապելից ես հոգի հարազատ այո։ Չեմ կարող ասել, որ տեսնում եք, ես ինքս այդ շատ ուրախ մարդ եմ, ուրախ զվար, դրա համար կատակ ես շատ պատկերացնում ջազումի դեպ։ Այո, ջազում ես 13 տարեկանից եմ, ջազում ես տենց իմ առաջի բենդը 13 տարեկանում եմ տենց հավաքել, ու մենք ջազ բենդ էինք։ Փոխվեցիք։ Չէ, չէ, տեղափոխվեցի, դա Սիբիրում էր, հետո տեղափոխվեցի, հետո փոխեցի լիքը տարբեր բենդեր, ջազից մի քիչ եկա ավելի պոպ կամ ինչ-որ սոուլ, տենց մի քիչ կոմերցիա այդտեղ եկա, որովհետև ջազ ոչ բոլորն են լսում, հետևաբար կա խնդիր ինչ-որ գումար վաստակելու, չէ, գոնը երաժիշտների համար, եթե դու փորձում ես տենց, այո, յոլա գնաս, ու տենց մի քիչ խառնվեց սաղ իրար, բայց ջազը միևնույնն է մնում է իմ գումար վաստակում է կարծեմ։ Ոչ այնքան, ինչքան կարելի է։ Բայց Այդան ունի բենդ, պետք է հակարճականը նաև խոսել դրա մասին, որ Այդան ունի նոր բենդ, որով ունենում է ելույթներ տարբեր երաժշտական ակումբներում, համերգասրահներում եւ այլն եւ այլն, որտեղ կարող եք լսել Այդային եւ իր բենդը, որտեղ հնչում են եւ Այդայի երգերը եւ համաշխարհային հետաքրքիր գեղեցիկ քավերների ճիշտ լուծումներ, հետաքրքիր ու այդայական լուծումներ, հա, մի քիչ գժոց, սենց կայֆ ու արևոտ լուծումներ, ու համել Այդայի երգերը, որոնք եւ որակյալ են եւ հայկական, հա, այս դեպքում մի քիչ այսօր վախենալու է հայկականը, որովհետեւ հա բոլորը փորձում հայկական, ոչ թե չեն կուզում, բան, բայց ինչու հակառակը, ես օրինակ նկատել եմ այդ տենդենսը, որ հետ են վերադառնում ակումբների արտիստները, ովքեր հայկական երաժշտությունը լավ են ներկայացնում, կան փառք Աստծո, կան արտիստներ, ովքեր թե փոփում, թե ռոք փոփում, թե ալտերնատիվ երաժշտության մեջ հայկական երաժշտությունը տարբեր ժամանակների հայկականը սիրուն ու ճիշտ ներկայացնում են, բայց իհարկե կան նաև արտիստներ, ովքեր ցավոք սրտի հետ մեջ լավ, սիրուն, անուշ մեր գենի երաժշտությունը ձուլել են շատ հարևանական պետությունների երաժշտության հետ ու մասսայական փորձում են ծառայել։ Հուսանք դանդալում կնա, որովհետև հիմա ավելի շատ չի ստացվում, չի ստացվում։ Մենք էլ բոլորս հուսում ենք, հետո ազատության հրապարակում։ Դե ժամանակի շատ էին հուսում ենք։ Դե ինչ թող որակյալ երաժշտությունը շատ լինի, շնորհակալ եմ ձեզ, իսկապես տրամադրություն բարձրացրեցիք եւ գեղեցիկ տեսալովակով եւ շատ լավ ուրախ համառային երգով, շնորհակալ եմ ձեզ եւ շարունակում ենք մեր եթերը, այս պահին կրկին գովազդ է մեզ մոտ։